Kniaz Terim Efesus Christos Amen. Hayr ve Robertin ses Sur Yeritsiyanun ko Yegesse Akaitin ko Yeritsin kan ko Orpes Selkin Sibetri Sats me Hanapazor Dumez Aysor Yekomes Bartis Mer Orpes Yekmek Ko Numeros Partapanats Եվ մի տանի վստրեց զիքործություն, այլ պրկյազ մեզ չարե, զիքոյ արկայություն և զորություն և պարկ հավիտյանս ամոն։ Հոգվոցն հանգուցելոց Քրիստոս աստված, հարահանգիստ և ողորմություն, և մեզ մեղավորածը շնորյաս կավություն և ստողություն հանցարած։ Եվ հանգությանս տերաղաչեսուկ, վասնանգությալոր, խոսնաղաչեսուկ ես պրկիչեն մեր Քրիստոս, զիզնոս անդար, թարսն դասսը, և ես մեզ կեցե շնորի ողորմության յուր ամենակալ տերաստված մեր կեցո և ողորմյա։ Կեցո տեր և ողորմյա, տեր ողորմյա, տեր ողորմյա, տեր ողորմյա, Քրիստոս որդի աստուծո, անոհակալ և բարեգութ, կտա քո առարչական սիրով ըտի քոքիս հանգուցյալ ծառայից գործ ազգիս Հայոց, ևս առավել տեր հիշյա սոթիսն յուրավոր նահատակաց հայ և ռուս զինվորացն, որ կանկան հնթացս ռուս-պարսկական պատերազմի, հիշյավոր մեծի գալստյան արկայության քո արա արժանիքավության և թողության մեղած, դասավորյալ պայծառացոն սուրբս քո աջակողման դասուն, դիտու ես տեր և արարիչ ամենեցուն, դատավոր կենդանյաց և մեռելոց, և քեզ վայելը փառք, իշխանություն և պատիվ, այժմ և միշտ և հավիտյանս հավիտելից ամեն, հիշատակն արդարոց օգնության քերից։ Ուրախ ենք այսօր բոլորս միասին մեկտեղ համատեղված այս ուշակոթողի առջև, որը խորհրդանշում է հայ-ռուսական դարավոր բարեկամությունը, և մենք ականատես ենք այն պատմական անցքերին, որոնք տեղի ունեցան դեռևս 19-րդ դարում, երբ ռուս և հայ համատեղ միացյալ զորքերով կարողացան դիմագրավել պարսկական հերթուժման այս ամբողջ պատմական ընթացքը։ Այսօր հրաշալի առիթ է հայ-ռուսական մեր հարաբերությունները վերա իմաստավորելու, և այսօր մենք այդ պատմական ֆունկցիա արժանացնում ենք։ Շնորհավորում ենք ձեզ ևս մեկ անգամ, և տա Աստված, որպեսզի խաղաղությունը միշտ տիրի և Հայաստանի, և Ռուսաստանի ժողովրդների միջև։ Հակառակորդի Ձերավոցի երկրպոստը։ Հարգելի բարեկամներ, շնորհակալություն, որ այստեղ եք։ Մենք այսօր հիշեցինք ուղիղ 195 տարի առաջ կատարված դեպքերը։ Եվ այդ 195 տարի առաջ կրկվեց մեր հարկաստը, որ մենք չկործեցինք միակ մեր այն ժամանակվա կենտրոնը հենարան և կազմակերպչական ինստիտուտ։ Եվ այսօր հիշելով այն մարդկանց, ովքեր կանգնեցին Ռոսովի ճանապարհի առջև և կրկեցին ծառայությունը, մենք պետք է անենք համապատասխան եզրակացություններ ներկայի և ներկայի։ Այսօր մեզ հետ են Ռուսաստանից ռուսական պատմական գերակցության ղեկավարը Արմատիլևսկին և Ռուսաստանի ռուս գերակցության պատմության ինստիտուտի ղեկավարը պարոն Բակ։ Мы вас приветствуем, господа, в этом святом месте и благодарим, что вы приняли участие в этой очень важной, в этом очень важном мероприятии. Ровно 195 лет, ровно день в день здесь происходили трагические события, о которых мы сегодня вспоминаем. Я попрошу представителя Русской Православной Церкви также произнести эти. Благословен Бог наш, всегда ныне присно во веки веков.
Боже, повелице милости Твоей, молим Тися, услыши и помилуй. Господи, помилуй, Господи, помилуй, Господи, помилуй. Еще молимся, пока не душ усопших рабов Божьих, по шатанской битве главы своих положивших воинов, Вы же проститесь им всякому прегрешению, вольному и же невольному. Когда Господь Бог учинит души, где же праведные упокаяются. Милости Божие, Царство Небесного и оставление греховых у Христа, бессмертного Царя и Бога нашего проси. Господи, помолимся. Боже, духов всякий, плоть и смерть поправый, дьявол упразднивый, живот миру Твоему даровавый, сам Господи упокой души усопших воинов, вместе светне, вместе злашне, вместе покойне, от нее душа отбежи болезнь, печали, возгыхание, всякое согрешение, содеянное ими словом или делом или помышлением, яко благий человека любит, Бог прости. Яко неж человек, и же жив будет, и не согрешит. Ты воден, кроме греха, правда Твоя, правда вовеки, слово Твое истина. Яко Ты си воскресение, живот и покой усопших, воинов Твоих, Христе Боже наш, и Тебе слава ссылаем, со безначальным Твоим Отцем, и Пресвятым, и Благим, и животворящим Твоим Духом, ныне присно, и вовеки веков. Премудрость Пресвятая Богородице, спаси нас. Слава Тебе, Христе Божие, упование наше, слава Тебе. Воскреси смертвых, Христос, истинный Бог наш, молитвами причистой Своей Матери, преподобных и богоносных Отец наших и всех святых Своих, души от наш представившихся воинов, вселенных святых вселит и с праведными причтет и нас помилует, яко благ и человека любит. О блаженном успении вечный покой подашь, Господи, усопшим воинам и сотворим вечную память.
вечная память усопшим, воинам, всем нам терпение, спасибо.